Հուլիսի 4-ին հայ բեմի կերպարներից մեկը Մհեր Մկրտչյանը կդառնա 83 տարեկան։ Անվանի հայ կինոյի ու թատրոնի մեծ դերասանի ԽՍՀՄ ժողովրդական արտիստի մարմնավորած կերպարներում յուրաքանչյուր ոգ գտնում է ինքն իրեն։ Բարձր մասնագիտացումը կերպարին ազգային դեմք ու դիմագից հաղորդելու կարողությունը Մհեր Մկրտչյանին հնարավորություն տվեց դասվելու կինոյի արվեստի ինքնատիպ անունների շարքում։ Նրա ծննդյան օրը համայն հայությունը նշում է, հիշում մեծ արտիստին խոնարհվում նրա ու նրա թողաճառանգության առջև։ Վանաձորում ևս հիշում են Ֆրունզին, նրա արձանին ծաղիկներ դնելով ու ևս մեկ անգամ խոնարհվելով։ Ինքը հայ ազգը ներկայացնող այն արտիստներից է եղել, որը ոչ եթե չափազանց չեմ լինի, որ ասեմ ամբողջ աշխարհում ընկալելի դերասան է եղել և սիրված։ Հնականաբար մենք բոլորս գիտենք, որ շատ տխուր վաղճան ունեցավ Մհեր Մկրտչյանը և այդ արքիր նախադասություն էր ասում ինք իր մասին, և ասում էր, ես լացելով ծիծաղում եմ, ծիծաղելով լացում, և իր դերերն էլ են այդպես, ոչ մեկը չէր կարողանում թափանցել նրա հոգու խորքը, երբ որ նա դեր էր տանում և եթե այդ դերը կատակերգություն էր, նա հումորներ էր անում, այդ ժամանակ մենք չգիտենք ինչ էր կատարում նրա սրտում։ Սա մեզ համար մի սրբավայր է դարձել, որտեղ մենք կարողանում ենք խորհրդի խոսք ասել, մեր վերհարգանքի դուրքը մատուցել ճանաչված հայրենիքում, և բնականաբար շատ ցավալի է, որ նման տաղանդներին, նման անձնավորություններին մենք մահանալուց հետո ենք սկսում գնահատել։ Եվ ես այն մարդկանցից մեկն եմ, որ ինձ բախտ է վիճակել նաև անձնական շփումն է ունենալ իրեն հետ։ Դեռ 7-8 տարեկան հասակից նա մեր տուն այցելել է այդ ժամանակից։ Վանաձորում Մհեր Մկրտչյանի արձանը տեղադրվել է 2010 թվականին հանուն գուգարած աշխարհի բարեգործական հասարակական կազմակերպության նախաձեռնությամբ։ Այդ օրվանից ի վեր ամեն տարի նրա ծննդյան օրը հավաքվում են վանաձորցիներն ու հիշում Ֆրունզին։ Միքերուստա ընկերություն, Լուրեր։